Արցախցի մայրիկները արժանապատիվ կյանք են ուզում արդեն 8 ամիս շրջափակման մեջ գտնվող իրենց բալիկների համար։ Վերածննդի հրապարակում հավաքվել են իրենց ուզող հարցերի պատասխանները երկրի ղեկավարից ստանալու նպատակով։ Արժանապատիվ կյանք եմ ուզում իմ անուկների համար։ Բոլորստեղ այստեղ հավաքվել ենք մի պահանջով, որ մեր բալիկներին տան այն կյանքը, որի նրանք արժանի են։ Դժվարությունները բազմապիսի են, սկսված գազի բացակայությունից, էլեկտրաէներգիայի հովհարային անջատումներից, սննդի հայթայթումներից, ինչպես նաև հոգեբանական ծանր ճնշված իրավիճակում ենք, ապագան մեզ համար անորոշ է և ամեն օր մենք արթնանում ենք վախը սրտներում, թե ինչ կլինի մեզ հետ վաղը։ Արդեն 8 ամիս շարունակվող շրջափակման դժվարությունները նաև այս փոքրիկներն են կրում։ Խանութները վաղուց դատարկ են, սնունդ և քաղցրավենիք չկա։ Փոքրիկների համար նույնիսկ մանկական կերչ են կարողանում գտնել ծնողները։ 7 տարեկան Ալեքսն ու 5 տարեկան Նարինեն վերածննդի հրապարակ են եկել Սոս Արցախ գրության պաստարով և Արցախի ու Հայաստանի դրոշներով։ Ցանկանում են, որ Մայր Հայաստանի հետ Արցախի կապը անխափան լինի ընդամենը։ Թորքերը հստակ պես հան։ Դրեյտիս եք ասում, այն ինչ սուտ։ Այլ շպեն։ Եկալում վեր համ սաղ ժողովրդ ոտքի կաղնին ու միասին մունք ես սաղ բիները հաղթահարինք։ Ուզում վեր սաղ նորմալ մեր երկրում ու միշտ խաղաղություն լինի։ Հավաքի մասնակիցներին ընդունել է Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը պետական նախարար Գուրգեն Ներսիսյանի հետ և պատասխանել նրանց հարցերին։ Սոցիալական իրավիճակ նաղետալի է, բայց առավել կարևորն անվտանգության հարցն է, ընդգծել են հանդիպման մասնակիցները։ Իր հերթին երկրի ղեկավարը նշել է, հասկանում է, բայց ուզող հարցերի պատասխանները կարող է տալ առաջկա օրերին սպասվող զարգացումներից հետո միայն։ Պարոն նախագահի ասելով, որոշակի սպասումներ ակնկալիքներ ինքը ունի դեռևս Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից և այդ մոտավորապես 2-3 օրից ինքը հանդես կգա իր խոսքով։ Այդ հարցը, եթե մենք տալիս ենք հույս կա, նա ասում է սպասենք 2-3 օր։ Սպասենք։ Նախագահական նստավայրում երկրի ղեկավարի հետ հանդիպմանը մասնակցել է նաև 4 տարեկան մհերը։ Մոտ ու հեռու դերակատարներին կրկին հիշեցնում է. Արցախում արդեն գրեթե ոչինչ չկա, անգամ պատասխանի սպասելու ժամանակ։ Ինքույքս ուզում մաքինային ջետի լավ կինդելինքոն է, ճուկ կինդելինքոն է, վիշին պենկա վերջ, թորքե ծարապարը կապած, հիմա մասեր կա եմ չիքինա, մակալոն պենինքոն է, ածոր ոտինք։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։